շենքը, կենսաքիմիայի ամբիոնը, իր աշխատանքը, երաժշտությունը, ամուսինը, առհասարակ կյանքը նրա տարերքն էին, երեխաները ամենամեծ ձեռքբերումն ու բարձրագույն կոչումը։ Երեխաներն այստեղ էլ մեծացան, նույնիսկ այս միջանցքներում են քայլել, սովորել։ Կարիերայի բարձրակետը հենց նրանք դարձան, չնայած ուսանողական ընկերներն ասում են, Լիլիա Արտաշեսովն անուներ բոլոր նախադրյալները բարձր կոչումներ ստանալու համար։ Այն ժամանակ ամբիոնում 24 ժամ աշխատում էին և ուսանողները, և աշխատողները, և ամնապայլուն ուսանողերի հարկե։ Եվ մեր ամբիոնի վարիչը, պրոֆեսոր Մխիթարյանը, նա Լիլային դրեց դահազվագյուտ դեպքեր, կնությանը դրեց 5 առանց հարցնելու։ Ոչ մեկին չդրեց, ոչ էլ ինձ դրեց, չնայած որ ես էլ լավ ուսանող եմ։ Լիլիան էլ չտեսնված, ուրեմն լավ սովորող պրոֆեսոր չի դարավ։ Ձեւ չի դարավ, ինչու՞, երեխաները ծնվեցին, պետք է երեխաներին, ուրեմն պայմանները այդպեսին են, մեկ-մեկ խեղճ կանայք չեն կարալ լրիվ, ուրեմն գործին նվերված լինել։ Երիտասարդ տարիների և ամբողջ կյանքի ընկերները հիշում են, գերազանցիկ աղջիկը միշտ կարողանում էր կյանքի շարքային իրադարձությունները տոն դարձնել։ Նրանք ապրում էին Աբովյան փողոցում, նախկին ակադեմիայի շենքներ այնտեղ, որտեղ հիմա եկեղեցին են կառուցել, այնտեղ նրանք ունեին մեկ սենյականոց բնակարան, որ հետ էր ապրում, մայրը հայտնի վիրաբույժ էր։ Եվ հիշում եմ, որ սենյակի մեջ տեղում երկաթե վառարան էր դրված։ Եվ մենք այդքան տարված էինք այդ լավ տրամադրությամբ, այդքան պարում էինք, որ այդ փեչը շուր էր եկել ամբողջությամբ։ Ասում են երաժիշտ ամուսնուն ոգևորողն էր ինքը, անչափ սիրողը և մեծ անակնկալների սիրահարը։ Կենսաքիմիայի ամբիոնի վարիչը հիշում է, Աբգար Մուրադյանը նվագախմբի հետ գործուղման էր մեկնել Ռիգա։ Ասում է, ես պետք գնամ այնտեղ, տեսնեմ Աբգարի ռեակցիան։ Հետո եկավ, պատմում է. Գնաց, դե մեզ ասեց, որ դե պետք բացակայի։ Գնաց Ռիգա, մեկ էլ ասում եմ, մտնում եմ ռեստորան, որտեղ որ նստած են, դե ընկերները ինձ տեսնում են, ձեն չեն հանում, մեկ էլ դուք պատկերացնում եք, ասում եմ Աբգարի ռեակցիան, որ ինձ տեսավ։ Ամուսնուն շատ-շատ էր սիրում, պատմում է բժշկական համալսարանի ներկայիս պրոռեկտորը, ով նրա ուսանողը չի եղել, ոչ էլ ազգականն է, բայց այնքան մտերիմ էին, հոգեզավակն է, նույնիսկ դժվարանում է խոսել տիկին Լիլիայի մասին, միայն հիշում է ու այնքան շնորհակալ է, տիկին Լիլիան նոր էր կորցրել ամուսնուն, դեռ 40 օրը չէր լրացել, բայց կարողացավ ուժերը հավաքել, տնից դուրս գալ ու ներկա լինել իր հոգեզավակի պաշտպանությանը։ Ինձ որ ասում են ինքը խիստ էր, ինձ համար մի քիչ անհասկանալի է, ինքը կարող է խստապահանջ էր, բայց ախր այդ նույն մարդը այդ խստապահանջությունից հետո կարող էր ամեն ինչ անել դիմացինի համար, նույնիսկ չճանաչելով պահիտակ այդ դիմացինին։ Ուրեմն այս միջանցքով ամբողջ իր կյանքի ընթացքում երիարկը վերջի տարիներին Լիլիա Արտաշեսովնան գալիս էր աշխատանքի, վերջին տարիներին իհարկե ավելի դժվար էր, որտեղ որոշակի առողջական խնդիրներ ինքը ուներ, իսկ սա իր առանձնասենյակն է, որտեղ որ ինքը աշխատում էր, և մենք այստեղ կարող ենք տեսնել նաև այն անկյունը, որը իր սիրված տեղն էր, նա շատ էր սիրում պատուհանի մոտ նստել, դիմացի սեղանի վրա միշտ իր սրճի բոլոր հարմարանքներն էին դրված, ինքը շատ հյուրասեր անձնավորություն էր Լիլիա Արտաշեսովնան։ 50 տարվա ընկերներ էինք, դարձյալ դժվարության պատմում է ընկերուհին, ամեն մեկի հետ տասնամյակներով ընկերություն չես կարող անել։ Իրեն հետ հեշտ էր, որը կա ինքը խելացի, շատ ռոմանտիկ, զգայուն անձնավորություն էր։ Առարկան սա շատ ծանր առարկայա, որ վերցնես կենսաքիմիան, բայց ինքը այնպես էր այդ մատուցում ուսանողներին և այն ձևով էր վերաբերվում ուսանողներին, որ ուսանողները իրա համար, որ ինքն էր այդպես մատուցում, սկսում էին սիրել առարկան։
ինձ ամիջապես դաս չի տվել Լիլա Արտաշեսյանն, բայց դասը տվել իմ դոստրին, իմ աղջկան, եւ աղջկա սամուսինն էլ էր սովորում այդ խմբում։ Շատ տարիներ հետո երբ ավարտել էին համալսարանը, մի օր տեսա այս համալսարանը, մի ասում, ի՞նչ ես անում, ես 11 եմ Լիլա Արտաշեսյանի մոտ, ի՞նչ գործ, ասում եմ, ուղղակի։ Ես կարծում եմ, որ ոչ մի մեկնաբանումն ավելորդ է, երբ որ ուսանողը ավարտում է համալսարանը տարիներ հետո, ունի կարիք գալ և շփվել իր դասախոսի հետ։ Մեր բոլորի երեխաները ընդունելության քննություններին պատրաստվելիս անպայման խնդրում են, որ իր Արտաշեսյանն մի հատ իրենց ստուգի, որովհետև դա էտալոն էր։ Վերջին տարիներին շատ դժվար էր գալիս, պատմում են, առողջական խնդիրներ ուներ, բայց որպեսի հանկարծ չմտածեին, թե թոշակի գնալու ժամանակն է, հենց համալսարան էր հասնում, քայլերն արագանում էին, ավելի առույգ էր դառնում, պատմում է Արմեն Մուրադյանը։ Մանկության հուշերը քույր ու եղբոր դարձրին այսքան փոքրիկ Լիլայի տարիքի, ճիշտ այս տարիքին էին, երբ մոր մոտ էին գալիս, հիմա երկուսն էլ պրոֆեսորներ են, մեկը կոնսերվատորիայում է դասավանդում, մյուսը բժշկական համալսարանի ռեկտորն է, բայց այս սենյակում հիմա երկուսն էլ երեխաներ են։ Սովորում ենք Պուշկինի դպրոցում և միջմուններին գալիս էինք իր մոտ, շատ գեղեցիկ ավանդույթ էր, որ շատ չխանգարենք, տալիս էր մի ռուբլի, իջնում էինք այս ջուլիկի բուֆետում, նստում էինք, ընդեղ արդեն մենք մեր մենյուն գիտեինք։ Այս հատվածում ոչ միայն մանուկ տարիներն, այլ նաև ուսանող տարիներն եմ եղել ստեղ, անկախ ընտանեկան իր ջերմ վերաբերմունքից, որպես մայր կարող էր, որպես ուսանող, օրինակ, դասից հանել, ինչև տեղի ունեցել է, 54 տարի ստեղ այս ամբիոնում դասավանդել այս սենյակում, սերունդներ են դաս ծիրակվել, որոնք որ մեծ հարգանք էին տածում մորս հանդեպ Լիլա Արտաշեսյանին։ Փոքրիկ Լիլան դեռ չի հասկանում, թե ուր է եկել, ում նկարն է սա, բայց ընտանիքում հույս ունեն, գեներն իրենցը կանեն։ Դստեր Թորնուհին է Լիլիա Չիլինգարյանի անունը կրողը։ Ես շատ կուզեի իհարկե թորնիկս իր ունակությունները, որը իր անունն է կրում, իր ունակությունները ունենար, եւ ինչպես մարդ, եւ ինչպես գիտնական։ Ինքը անչափ բացարձակ սիրով սիրում էր մեզ բոլորիս ու էլ ավելի սիրում էր մեզ բոլորիս իր շուրջ հավաքելը, ու ինքը այդ ամենը մի այլ կարգի վայելում էր։ Հայտնի ջութակահար կա, Էդվարդ Աթևոսյանը, ժողովրդական արտիստ, ինքը, որ ինձ հանդիպում է, միշտ ասում է, ծնողները իրար ոնց են սիրել, որ տենց երեխաներ ունեն, ի նկատի ունենալով իհարկե Արմենին, առաջին հերթին։ Առասպելի էր իհարկե, որ այնտեղ տենց սեգրեգացիա եղել, Արմենին տենց չի, իհարկե դա տենց չի։ Տոնտիկին այսօր 80 տարեկան կդառնար։